Հարգելի գործընկերներ, քննարկում ենք կառավարության ծրագրի կատարման 2025 թվականի կատարման ընթացքի վերաբերյալ զեկույցը եւ այս քննարկման, ինչպես նաեւ նախորդող եւ վստահաբար հաջորդող շաբաթների կամ ամիսների քննարկման քաղաքական կարևորագույն թեմաներից մեկն այն է, երբ որ մենք հայտարարում ենք, որ եթե պատերազմի Եռագլուխ կուսակցությունը հանկարծ Հայաստանում զավթի իշխանություն, դրան հաջորդելու է աղետաբեր պատերազմ եւ շատ հավանական է, օրինակ, այդ պատերազմը լինի սեպտեմբեր ամսին։ Եվ երբ որ մենք սա ասում ենք, ընդդիմությունը ծառս է ելնում եւ ասում է, ինչ եք ասում, ոնց թե մենք չենք կարող նման բան անել։ Հիմա ես ցույց տամ, թե դուք ոնց եք դա արդեն մեկ անգամ արել, հարգելի գործընկերներ։ Մեկ անգամ դուք դա արդեն արել եք։ Դրա անոնսը արդեն դուք տվել եք։ 2023 թվականի սեպտեմբերի 9 Ղարաբաղում ընդդիմությունը վերցնում է իշխանությունը։ Սամվել Շահրամանյանին ընտրում են նախագահ։ Դրանից ընդամենը 10 օր անց սեպտեմբերի 19-ին սկսում են ռազմական գործողությունները եւ դրանից ընդամենը 17 օր անց սեպտեմբերի 26-ին Սամվել Շահրամանյանը ստորագրում է Ղարաբաղի լուծարման հրամանագիրը։ Ես ուզում եմ հիշեցնել, որ սեպտեմբերի 9-ին, երբ որ Շահրամանյանը ընտրվեց նախագահ այնտեղ, Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը շնորհավորեցին նրան եւ հույս հայտնեցին, որ նույնը տեղի կունենա Հայաստանում։ Իսկ այնտեղ ինչ տեղի ունեցավ, հիշեցնում եմ, սեպտեմբերի 9-ին ընտրվեց Շահրամանյանը, սեպտեմբերի 19-ին սկսեցին ռազմական գործողությունները, սեպտեմբերի 26-ին Շահրամանյանը ստորագրեց Ղարաբաղի լուծարման հռչակագիրը։ Հրամանագիրը, այսրա հույսն էին հայտնում Քոչարյանն ու Սարգսյանը, որ նույնը տեղի կունենար նաև Հայաստանում։ Ու սա ենք մենք հիմա մենք ասում, սրա մասին ենք զգուշացնում, որ եթե հանկարծ պատերազմի եռագլուխ կուսակցությունը Հայաստանում զավթի իշխանությունը տեղի է ունենալու այն ինչը, որ իրենք արդեն մեկ անգամ արել են Ղարաբաղում։ Բայց Հայաստանում այս իմաստով չի լինելու սեպտեմբերի 9-ը։ Չի լինելու սեպտեմբերի 19-ը, չի լինելու սեպտեմբերի 26-ը, որովհետև լինելու է հունիսի 7-ը։ Եվ հունիսի 7-ին Հայաստանի Հանրապետության ժողովուրդը գնալու է ու տերականգնելու խաղաղությանը, տերականգնելու պետությանը։ Եվ հունիսի 7-ին ժողովուրդը իր ընտրությամբ չի թողելու, որ դուք մատաղ անեք այս պետությունը, ոնց որ մատաղ արեցիք սրանից առաջ գիտեք թե ինչ է։ Ու հիմա, որ դուք եկել ասում եք բանը, մարդկային կյանքերից եք խոսում, մարդկանց մասին եք խոսում, պարոն Խաչատրյանը իր ելույթի մեջ մեծ շատ հետաքրքիր, ես չգիտեմ, կամա թե ակամա, բայց իրենց բնազդը էլի բան ցույց տվեց։ Ասում է այդ խախուտ խաղաղությունը բան էս, որ դուք հիմա ունեք, բան։ Ասում է ու դրա հիմնական փաստարկը այն է, որ 2 տարի կրակոցներ չեն եղել։ Պարոն Խաչատրյան, այդ միտքը շարունակություն ունի, եւ այդ շարունակությունն ավելի կարեւոր է։ Եվ 2 տարուց ավել մարդ չի զոհվել, որը դուք հնարամտորեն շրջանցում եք։ Դուք շրջանցում եք այն փաստը, որ 2 տարուց ավել սահմանին կրակոցից մարդ չի զոհվել։ Խի եք շրջանցում, որովհետև ձեր համար փրկված կյանքը կորած կյանք է։ Որովհետև ձեր համար փրկված կյանքը կորած կյանք է, որովհետև դուք ուզում եք զոհ լինի։ Որովհետև գաք այդ զոհերը 1000-ով ավելացնեք։ Որովհետև ասեք, վայ տեսակ, այս իշխանությունը տարավ 5000 զոհ տվեց պատերազմում, բայց երբ որ մարդ է փրկվում, դուք չեք գալի ասում, գիտեք 1000-ով չեք ավելացնում փրկվածների կյանքը։ Դուք միայն զոհվածների կյանքն եք պատրաստ ավելացնելու 1000-ով։ Որովհետև դուք մահվան վաճառականներ եք։ Դուք մահվան վաճառականներն եք։ Հայաստանի քաղաքական դաշտում այն բան կա, չէ՞, գերանդիով մահը կա, չէ՞։ Ուրեմն Հայաստանում պտտվում է գերանդիով մահը։ Եվ այդ գերանդիով մահը ուզում է այդ գերանդիով սենց հնձի կտրի Հայաստանի Հանրապետությունը, հնձի կտրի Հայաստանի ինքնիշխանությունը, հնձի կտրի մարդկանց կյանքը։ Ու այդ գերանդիով մահվան վեղարը, որ սենց քաշես, եռագլուխ կուսակցության գլուխները դուրս կգան Ռոբերտ Քոչարյան, Սամվել Կարապետյան, Գագիկ Ծառուկյան։ Եվ այդ գերանդիով մահվան կուսակցությունը այսօր եկել խոսում է պետությունից, խոսում է մարդկանց կյանքից, խոսում է առողջապահությունից, խոսում է տարբեր վեհարժեքներից, բարոյական կոդեքսից եք խոսում, պարոն Խաչատրյան։ Բայց ձեր բարոյական կոդեքսն է դա, որ մարդկանց բան եք, այսինքն ձեր գործընկեր
ուժը, որին պարոն Մինասյանն ասեց, որոնք բռնվել են ընտրակաշառքի վրա հերթական անգամ երեք, մարդկանց ասում են շունշ անգյալ։ Էտա ձեր ընկալումը, ձեր բարոյական կոդեքսը մարդու մասին դա է, շունշ անգյալ։ Ու մարդու կյանքի մասին էլ է դա հասկանում եք դա։ Ձեր համար մարդու կյանքը շան կյանք է։ Մարդու կյանքը շան կյանք է։ Ձեր կարծիքով մարդը շամպես չունի ընտրելու իրավունք, որի ձայնը կարելի է այսօր առնել, վաղը ծախել։ Շամպես չունի կյանքի իրավունք ձեր կարծիքով, չնայած շունել ունի կյանքի իրավունք։ Բայց ձեր ընկալումն եմ ես ասում, հասկանում եք։ Հետո ասենք, որ բան են ելնում կաշառակերության բանի վրա, ընտրակաշառքի վրա բռնում են, ասում է բանը, կերակրող մայր է։ Վարչապետի վրա հարձակվում է, ասում է դե բան է, անչափահաս է։ Կերակրող մայրերի մասին ասում, դուք Հայաստան դաշինքը դարձել է ընդդիմության կերակրող մայրը այսօր։ Բանը Հայաստան դաշինքի մի նախկին падգամավոր Սամվել Կարապետյանի երկրորդ համարն է, մի հատ ուրիշ նախկին падգամավոր Գագիկ Ծառուկյանի կուսակցության երկրորդ համարը։ Իսկական կերակրող մայրեք ընդդիմության համար արգելի գործընկերներ։ Էսա ձեր քաղաքական կոդեքսը, որ գալիս եք չկմեղանում եք, բայց իսկապես պարոն Մինասյանին պետք է արժանին մատուցել։ Մարդը եկավ ուղիղ ասեց ինչ եք մեր քաղաքական գործընկերներին բանանում, նեղացնում։ Ինքը նաև եկավ այն ժամանակ Վարդանիկին բացեի բաց պաշտպանեց, ասեց ինչ եք չկմեղանում ժողովուրդ ջան, այո Վարդանիկը մերն է։ Վարդանիկը իրանցն է։ Որովհետև իրանք բոլորով ոնց որ Վարդանիկը ուզում էին, որ միութենական պետության կազմի մեջ մտցնեն Հայաստանը։ Իրենց գեներալներով, այդ փախած գեներալներով, որ Սերան Օհանյանը հիմա պաշտպանում էր, այդ ձեր փախած գեներալ բանը չէր, Վիտալի Բալասանյանը չէր, որ առաջ ասում, որ հա, Հայաստանը պետք է մտնի միութենական պետության կազմ։ Հա, այդ բանի հետ կապված էլ իրականում իմ գործընկերը սխալ հիշեց, այդ սատանայի փաստաբանի մեջ ոչ թե Ալ Պաչինոն էր, Ալ Պաչինո սատանան էր, փաստաբանը Կիանո Ռիվսն էր։ Աստված հերու պահի, Արամ Վարդևանյանն ու Կիանո Ռիվսուր։ Արամ Վարդևանյանը ավելի շուտ գիտեք ոնց որ ով լինի։ Այն որ հարսանիքների ժամանակ թամադաներ կան, ովքեր նաև երգում են։ Փողին մուննա, ասենք ինքը թամադա է, մեկ է սկսում է երգել։ Արասպես էս թամադան չէր։ Ասում են, հա, բա հիմա էլ երգում է, հա, փողին մուննա, փողը տաս կերգի։ Հիմա մարդը փաստաբան է։ Փաստաբան է ինքը, արդեն երկրորդ քեյսով։ Ինքը գնում է սկզբից որպես փաստաբան, այսինքն թամադա, հետո ասում է փողին մուննա, տեսա կգամ մի հատ քաղաքական գործունեություն էլ կծավալեմ, փողին մուննա։ Էս եք դուք, այ ձեր ցավը տանեմ։ Բայց գիտեք խնդրումը որն է, որ դուք փողը կարաք դնեք մարդու ջեբը, բայց հավատը չեք կարա դնեք մարդու սրտի մեջ։ Դրա համար դուք անգաղափար, անհավատ։ Մարդիկ եք, ովքեր քաղաքականության մեջ ուղղակի sense խարխափելով այդ մահվան այդ բան գերանդիով ուզում են ուղղակի հնձեն տանեն։ Էս եք դուք։ Ու ամեն պատահած առիթով գալիս ասում են Ադրբեջանի եւ Թուրքիայի պահանջով այս իշխանությունները եւ այլն եւ այլն։ Լավա չեք ասում Ադրբեջանի եւ Թուրքիայի պահանջով Հայաստանի իշխանությունները առողջապահության ապահովագրություն են անում։ Բուժում են բոլորին, որպեսզի առողջ հանձնեն։ Չնայած դա էլ կարակ ասեք, Քրիստինե Վարդանյանն երեք ասում է, բան, ամերիկյան համալսարանը հայտարարեց, որ դասերը կլինի հեռավար Իրանի դեպքերի, դուք եք մեղավոր։ Ես ուղղակի զարմանում եմ, երբ որ Քրիստինե Վարդանյանը մտնում է սենյակ, ողջախոհությունը դուրս է գալիս սենյակից։ Գնում կախվում է ուղղակի, ասենք, հասկանում եք։ Ասում եք մատաղացու գար, պարոն Մինասյան, կարծեմ դուք եք ասում մատաղացու գար։ Դուք եք խոսում դրանից։ Երբ որ 2023 թվականն էր, եթե կարծում եմ ճիշտ եմ հիշում, երբ որ վարչապետն առաջին անգամ այս ամբենից խոսեց նշաձողը իջացնելու մասին, դուք կրկին ծառս ելաք։ Եվ դուրս եկաք փողոց, սկսեցիք շարժումներ գեներացնել, այնտեղ հայտարարություն ընդունեցին խմբակցությունները, խոսում էին ինքնորոշման իրավունքից, պետականությունից, հայկական երկու պետություն եւ այլն բան։ Հիմա սկի չեք խոր, հիմա էլ ասում եք, այ դենց բան, դե վերադարձի իրավունքը բանը, բա մատաղ անելուց ավելի վառ օրինակ չկա։ Բա որ դուք չթողեցիք, որ այդ մարդիկ գնան նստեն բանակցեն, խոսան, այսօր մենք խոսում ենք բռնի տեղահանությունից։ Եվ ես նորից եմ ասում, Հայաստանի ժողովուրդը հունիսի 7-ին գնալու է եւ տերա կանգնելու խաղաղությանը։ Ու թույլ չի տալու, որպեսզի նոր Բերլինի կոնգրեսներում ու Սան Ստեֆանոներում դուք գնաք դիվանագիտական մուրացկանի ցուպը ձեռքներիդ, գնաք, խնդրեք, աղերսեք, լացեք, որ մեզ ինչ որ մի հատ թուլափայ տան, որովհետեւ մենք ունենք պետություն։ Հայաստանի ժողովուրդը թույլ չի տալու, որ մեկ էլ Հայաստանի Հանրապետության դրոշակները, այսինքն որ հիմա դրել եք, այս դրոշակները դեմներդ, որ այդ Հայաստանի դրոշակները վերցնեք, գնաք այս կամ այն կոնֆերանսում վիզները ծուռ,
բանան թղթե շերեփով լացեք, որ ձեզ մի թուլափայտ տան, թույլ չի տալու, որովհետև Հայաստանի Հանրապետությունը ժողովուրդն ունի իր ավետյաց երկիրը, ունի իր պետությունը, որը պահելու եւ պաշտպանելու է։ Եվ այդ պաշտպանության ամենակարևոր առավոտյան լինելու է հունիսի 7-ի ընտրությունները։ Շնորհակալություն։